Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանական Հանրապետության իշխանությունները վիրտուալ տարածքում ինչ որ փաստաթղթեր են քննարկում, փոխանակում, որոնք կոչում են խաղաղության պայմանագիր։ Խաղաղությունը մարդու բանական մարդու բնազին մղումն է։ Խաղաղությունը ժողովրդների բնական մղումն է։ Հետևաբար որևէ մեկը չի կարող դեմ լինել խաղաղությանը։ Սա պնդում եմ հստակ, որ երբևէ որևէ մեկը չասի, թե ընդդիմությունը դեմ է խաղաղությանը եւ պատերազմ է տնչում։ Սակայն խաղաղություն աստով ինչ են հասկանում մեր թշնամիները, ովքեր զավթել են Արցախի Հանրապետության զգալի մասը, ովքեր շրջափակել են Հայաստանի եւ Արցախի Հանրապետությանը իրար կապող կյանքի միջանցքը, ներխուժել են Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք եւ սպառնում են Հայաստանի զավթած տարածքներն Ադրբեջանին բռնակցել։ Հիշեցնեմ, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հակամարտությունը ծագեց, երբ Ադրբեջանը թշնամաբար ջարդերի միջոցով փորձարեց ինքնորոշման իրավունքից արյան մեջ խեղդել Արցախի հայերի ընդվզումը, զրկել արցախցիներին իրենց հիմնարար ինքնորոշման իրավունքից։ Հակամարտությունը խաղաղ ավարտ կունենա, երբ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը հարգվի, բայց այսօր Ադրբեջանն ասել է, չի կանել իր մտադրությունից, նրանք խաղաղություն չեն ուզում, նրանք Հայաստանի ամբողջական կապիտուլյացիա են պահանջում։ Ադրբեջանի մտադրությունները հստակ են, իսկ ինչ դիրքորոշում ունեն Հայաստանի իշխանությունները։ Հայաստանի իշխանությունները դեկտեմբերի կեսին հայտարարում էին, թե խաղաղության բանակցությունների մասին խոսքնել չի կարող, քանի դեռ քաշաթաղի միջանցքը փակ էր։ Սակայն փակ միջանցքը չխանգարեց, որ Ալիևն ու Փաշտյանը հանդիպեն Մյունխենում ու բանակցեն։ Հիմա լուրերն շրջանառվում Բրյուսելում հնարավոր բանակցությունների մասին։ Պաստորեն, բանակցությունների քաղաքն այդքան կարևոր էր Հայաստանի իշխանությունների համար։ Ադրբեջանը Հայաստանին պայմանագրի ինչ-որ նախագիծ է ներկայացրել։ Ընդհանրապես 3-4 տարի առաջ Նիկոլ Փաշտյանն ասում էր, որ բանակցային գործընթացի թափանցիկությունը իրենց համար առաջնային նշանակություն ունի։ Այսօր նրա ղեկավարած իշխանության ներկայացուցիչները 7 փակի տակ են պահում այդ պայմանագրի բովանդակությունը։ Վերջերս անվտանգության խորհրդի քարտուղարն ինչ-որ ակնարկներ է դրա մասին ասում։ Ասում է, կարևորը Արցախի հայերի իրավունքներն են։ Ադրբեջանն էլ հայտարարում է, որ պատրաստ է հայ փոքրամասնությանը տան նույն իրավունքները, ինչ ունի Ադրբեջանի ադրբեջանցի մեծամասնությունը։ Այս հարցում կարծես թե Հայաստանի իշխանությունները առարկություն չունեն, ուղղակի ինչ-որ մեխանիզմ են քննարկում։ Սա հետո էլ կասեն, դե մեխանիզմները կան, թող բանակցեն, մեր միսիան ավարտված է։ Սա անդունելի չէ։ Ժողովրդը ձեզ մանդատ չի տվել Արցախն Ադրբեջանի գերիշխանությանը անձնելու համար։ Խոստացել էիք Արցախի դեօկուպացիա եւ անջատում անուն փրկության։ Նաեւ խոստացել էիք ժողովրդին ներկայացնել Արցախի լուծման ձեր մոտեցումները։ Ինչու չեք անում։ Գոնե այդ մի խոստմանը հավատարիմ եղեք։